Պանդանդիկյան, կան ակնկալիքներ, որ հնարավոր իշխանության փոփոխությամբ կարող է նաև փոխվել հայ-թուրքական կարգավորման այս գործընթացի ուղղությունը։ Չեմ դրդեր, այսպես ակնկալությունը արդեն չի գա, հիմա ял չի գա, որովհետև նահանգային երկրորդ փուլի մնացած է, 149% Էրդողանը շահեցավ, 145% Կılıçdaroğlu շահեցավ, երկրորդ փուլին մեջ Կılıçdaroğlu-ին կողմագիցները հիմա մտողության մեջ են, որովհետև շատ հավատաց էին, որ այս անգամ միտելը, հիմա վերջին դասադրի հանան կանցնի, որ արդեն Կılıçdaroğlu, այսինքն մայր ընդիմադան ուսակ ծուտյունի և անոր շիրճանները, այս անգամ պիտի կատարենք, այս անգամ պիտի աջողին կսենք, որ բայց նոր են չեղավ, այսինքն մեծ մտողություն կստեղծեք, որ Կılıçdaroğlu-ին և ընդիմական շրջանների մեջ։ Հիմա եւ 105%-ալ ասկայնական եւ ասկայնամոլ մեկ տեխնոզում շահեցավ Սինանոգանը, որը սապես կրնանք նաև, եթե պարլամենտոյին ընդրություններ եթե նայինք, արդեն ասկայնական եւ կամ ասկայնամոլ շրջանները, ուսակցությունները մեծ շահ առած են։ Հետո ապար ասկայնական այս մտնոլորդի մեջ, այս Թուրքիայի եւ Հայաստանի հարաբերությունների մեջ մեկ փոփոխությունը չեմ սպասել, չեմ ակնկալել։ Պարոն Անձիկյան, այս փուլում ինչպես կգնահատեք հայ-թուրքական այս հարաբերությունների կարգավորման գործընթացը, մանավանդ այն ֆոնին, որ Նեմեսիսի արձանի հետ կապված տարակարծություններ շատ կան, ձեր կարծիքը որն էր, արդյոք այս փուլում դա ուղղակի զուտ պատրվակ էր թուրքական իշխանությունների կողմից, թե իրականում սխալ էր այնուամենայնիվ այս ժամանակահատվածում այդ արձանի տեղադրումը։ Այս Նեմեսիսի քայլը, կարծեմ որ այս գործընթացը շատ լավ չի դասը, արդեն շատ լավ չէր դարգոր իմ դեսագետես, որովհետև արդեն այո, սահմանը պիտի փոսվի, երրորդ քաղաքներով համար, երկիններով համար պիտի փոսվի, երրորդ քաղաքներով անդամներով համար պիտի փոսվի, ասենք որ, բայց ուրիշ մեկ արդեն զարգացումը չի գար այս անգ դեսնեի որ, և հետո ապար արդեն Թուրքիայի մեջ մեկ պանմը գար սպասել, որովհետև Թուրքիան արդեն այսկա Զանգեզուրի կաբաց էր այս գործընթացը, երբ որ Զանգեզուրը կբացվի և երբ որ Հայաստան և Ադրբեջանը մեկ պամ նույն կետի վրա տաշտի վրա գլլա, այնեն այս ընթացքը զարկարա գսել գոր արդեն, և գնային կոր Հայաստան և Ադրբեջանի մեջ, միջև գործերը շատ տավ չեն էր տարգոր, արդեն ես շատ մեծ զարկացումը չէ ես պասել գոր այս գործընթացքի վերապերգյալ։ Հետո ապարասիկա Թուրքիայի ցերկը նոր մեկ պամ բեղավ, ինդորսենք, կոզ կսան այսենք, և այս կարձան որ չի բիտ առաջանա այս գործընթաց, այս անանք, և անանք երավագոր որ Հայաստանն այն հուրջարձանը չի բիտ վերցնե, երբ որ Հայաստանը չի վերցնե, Թուրքիան նոր մեկ կայմը չի գրնան մետել, որովև այս ասկայնական և այս ասկայնական մտոնոր ասկայնամոլ մտոնոր դեմ մեջ Թուրքիան ասանք մեկ նոր մեկ կայմը նետելու համար չուզեր, չեն գարձեր, հետո ապար այս նեգատիվ մեկ առաջացումը, նեգատիվ մեկ զարգացումը, այս զարգացում չի ավում արդեն, նեգատիվ մեկ նոր փուլմը սպասենք, որ Թուրքիայաստանի հուսամ որ է սխալիմ։ Այսքան փակուղի է սա արդեն, այս նոր գործընթացն էլ ստեղության փակուղի է մտել արդեն։ Այո, արդեն Սերդար Կılıç և Ռուբեն Ռուբինյանը միջև քանի ամիս է նոր մեկ ժողովումը չի գա, մեկ տարի պիտի ուտա կարծեմ որ, այո, երկրաշարժի ադեն Հայաստանեն խումբեր եկան ուստեղը, օգուտներ եկան, այն ադեն լավ մեկ պան մգար, արիտ մգար, բայց անիկա պաղթուցին կարծեմ, թե անշուշտ ես օպտիմիստ լալ գուզեմ, բայց արդեն այս հիմա նոր երկու շրամատ, նոր եմ բիտի սպասենք երկորդ պուլի համար անգևերջը նոր մեկ, ով բիտի հավարապար Էրդոնը նորդեն նորեն հնդրի վերան կերևը գոր։ Չեք կնար կադարյալ պանմը սեր անշուշտ, բայց պանանիկա է, որով 149% առած է Էրդոանը, հետո ապար Էրդոնը եթե նորեն նախակա հնդրվի, արդեն երկու ամիս անենք պիտ անցնի ասկե վերջը, երկու ամիս վերջ ուր գլլանք չեմ գիտեր, բայց հուսամ որ անշուշտ մենք իպրև թուրկահայներ, մենք անշուշտ
Գուզենք, որ այս հանապարհությունները լավ օգնա եւ